Մարդու բան չի եղել, չէ՞։ Բարոյ մարդու բան չի։ Հա, կարևոր կյանքին վտանգ չկա։ Կարևոր մարդու բան չի եղել։ Բալիս, բալիս։ Բալիս, բալիս։ Էլի չվթա, որ մեջը Opel չլնի։ Opel չկա, չէ։ Opel կա, բայց էլի չվթա, որ մեջը Opel չլնի։ Հա։ Տաքսի մտի էլի մեջը։ Բալիս, բալիս, սաֆե։ Այսքան հետաքրքիր է գալու։ Ովքեր են շովերները, հա՞։ Ենեն շովերները, ենեն կոալիցիան կազմի։ Ֆրմես ախպե։ Ողջույն, ողջույն։ Դու լավ ես, ախպեր։ Ինչքան տվեց։ 0-0-0. Ոմը ծպը կա, որ պետական գրանցով հետ է գնում։ Ծպը ի հատույի աչքին։ Ո՞նց։